Կաններ պահանջում են տեղափոխել խորհրդանական ընտրությունների օրը, քանի որ այդ օրը ապրիլյան քառորյա պատերազմի տարելիցն է։ Մեր հյուրն է այդ նամակի տակ ստորագրածներից մեկը, Ոստան Հայոց խմբի հիմնադիրներից Արեք Նազարյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Սկսենք հենց արդեն այդ նամակից, հա, այդ նամակի անհրաժեշտությունը ինչից ծագեց, որովհետև կարծում եք, որ նաև օրենք է ինչ որտեղ խախտվում, թե զուտ այստեղ բարոյական։ Մենք չենք անդրադառնում, իհարկե ծանոթ ենք այլ հրապարակումներին, որոնք վերաբերվում են օրենսդրական դաշտին, սակայն դա մերը չէ։ Մերը այդ հարցի բարոյական կողմն է, որը համարում եմ, որ ոչ պակաս կարևոր է, որովհետև իսկապես մեր ժողովրդի մեջ վերջի 22 տարիների ընտրությունները նույնացվում են կեղծիքի, ստի, պարակտման, հակադրման և այլ նեգատիվ երևույթների հետ։ Եվ դա միայն ապրիլի 2-ի մասին չի խոսքը, եւ կան լինելու են նաեւ հետ ընտրական գործընթացներ, իհարկե, որոնք միանշանակ ստվեր են գցելու այդ օրերի պանծալի, մեր երիտասարդների պանծալի հերոսական գործողությունների վրա։ Եվ ես բարոյապես չեմ համարում համադրելի այդ երկու իրադարձությունները։ Ես կարծում եմ, որ ասենք, թե երկու շաբաթով հետաձգել ընտրությունները, դա մեծ պրոբլեմ չի։ Իսկ այդ օրերը ըստիս պղծելը մեծ պրոբլեմ է։ Տեսա նամակի տակ նաև Հասմիկ Պապյանի ստորագրությունը, Եղիշե Պետրոսյանի ստորագրությունը, բայց սակավաթիվ էին ստորագրությունները, սա նշանակում է, որ համակարգային ինչ-որ խնդիր է եղել, թե պարզապես չի կարողացել։ Ոչ, ուղղակի մենք շտապում ենք շուտ հրապարակել, շատ ցանկացողներ կան, մենք տեխնիկապես ուղղակի չհասցրեցինք այնպես անենք, որ ավելանան ստորագրությունները, իսկ այն փաստը, որ մի ստվար բազմություն մտավորականների կողմ է այդ ուղերձին, այդ կոչին, դա փաստ է, կարող եմ փաստել, միգուցե, քանի որ արդեն հրապարակված է, հիմա մի տեխնիկապես այնպես անենք, որ ստորագրությունները ավելանան ստորագրահավաք լինի այդ նամակի տակ, և որպիսի պարզ լինի, թե ինչպիսի մարդիկ են կողմ այդ։ Սովորաբար գիտեք, այդ ինտերնետում համացանցում հայտնված նամակները, պահանջները երբեմն թվում է անհասցե, եթե դա կոնկրետ շենքին, կոնկրետ մարդուն չես հասցնում։ Այս դեպքում մենք գիտենք, որ ընտրությունների օրը երկրում նշանակում է երկրի նախագահը։ Փորձելու եք այդ նամակը հասցնել հենց նրան, թե դա պարզապես այսպես հայտարարություն էր, որը պետք է։ Ոչ, մենք առաջին հերթին, և դա արդեն ընթացքի մեջ է, ուղարկելու ենք սուբյեկտներին ընտրությունների, այսինքն կուսակցություններին, որոնք անմիջականորեն, և եթե իրենք չարձագանք են, իրենք այդ նույն պահանջը չհասցնեն, որտեվ ավելի ճիշտ կլինի, որ մեր պահանջը իրենք հասցնեն, սուբյեկտները հասցնեն նախագահին, եթե դա տեղի չունենա, ապա մենք արդեն ուղղակիորեն կուղարկենք, բոլոր դեպքերում կրկնօրինակը կուղարկենք նախագահին, բայց այստեղ ինձ թվում է շատ ավելի շատ մտահոգված պետք է լինեն կուսակցությունները, այսինքն ընտրությունների սուբյեկտները, քանի որ մեզանից ինչքան գիտեմ, ոչ մեկը չի պատրաստվում մասնակցել ընտրությունների, դրա համար եմ ասում իրենք։ Այսօր քիչ առաջ մեր ստուդիայում Թևան Պողոսյանն էր, ազգային ժողովի պատգամավորն է, ասաց, որ այդ ընտրությունների փոխելու օրը կարող է դառնալ այն գաղափարախոսություններից մեկը, որ սկիզբը, որ կարող է հենց այ ընդդիմությանը այս պահից սկսած գոնե միավորել, գոնե այդ մի հարցում կարողանան միավորվել, որ հետո տեսնենք, գոնե ինչ-որ մի բան դուրս կգա այս ընտրություններից, թե չէ։ Ինչ մեղքը ստակցնեմ, մենք ասենք մինչև հրապարակումը դա քննարկել ենք, անշուշտ դա այնքան բացահայտ է, որ շատերը կռահեցին, որ դա իսկապես կարող է միավորող լինել, որովհետև բոլոր տեսանկյուններից, և բարոյական, և իրավական, և բոլոր տեսանկյուններից դա աբսուրդ է, ամսի երկուսին նշանակելը, էլ չասեմ են, որ դա հանրապետական կուսակցության հիմնադիր ժողովի օրն է,
90 թվականին եւ այդ ժողովի մասնակիցներից եւ ոչ մեկը կարծում եմ կողմ չեր լինի այդպիսին որոշմանը, քանի որ ներկայ եմ եղել։ Մենք դեռ կխոսանք ձեր անցյալի, մենք խոսանք նաեւ ձեր ռոք խմբի մասին, բայց մի քիչ սկզբից քաղաքական այսպես թեմաներ ավելի շոշափենք, հա։ Դե հիմա համեն դեպս քանի դեռ ոչինչ փոխված չէ, ապրիլի 2-ն է դեռ ընտրությունների օրը, եւ դուք վստահաբար տեղյակ եք, որ սփյուռքահայ մեր հայտնի գործիչներից շատերը ցանկություն են հայտնել գալ հատորը Հայաստան, դիտարկել այդ ընտրությունները, այստեղից էլ դերասաններ շատ ասացին, որ նրանք էլ կցանկանան որպես դիտորդ ներգրավել այս ամենին։ Դուք առհասարակ իրատեսական համարում եք, որ մտավորականների միջամտությունով հնարավոր է իրոք ստանալ այն ազնիվ, թափանցիկ, արդար ընտրությունները, ստանալ այն ամենը, ինչին մենք ձգտում ենք ի վերջո։ Այսպես ասեմ, նվազեցնել խախտումների քանակը անշուշտ, բայց ստանալ այն, ինչը կարելի է անվանել արդար և թափանցիկ ընտրություն, իհարկե ոչ։ Էապես կարելի նվազեցնել խախտումները։ Եթե դեմ չեք, ես կմեջ բերեմ ձեր մի անգամ արված խոսքերից մեկը, ես պարզապես ընթերցում էի ձեր խոսքերը, ձեր հարցազրույցները, այսպիսի մի միտք ինձ հետաքրքրեց, եթե կարելի է կարդամ։ Փողով հնարավոր է անել ամեն ինչ եւ ոչինչ։ Բաներ կան, որ փողով չես կարողանել եւ բար կասո, որ չես կարողանել։ Փողով միայն զզվելի բաներն են արվում։ Օրինակ, հեղափոխությունները միայն փողով են արվում։ Հիմա տեսեք ովքեր են ընդդիմության անունից խոսում, փողատերերը։ Այսինքն, մենք ինչ ենք անում։ Դե հոգեոր Հայաստան նախաձեռնությունը հենց կոչված է նրան, որ նյութապաշտական դաշտից մի քիչ մեր հասարակությունը դուրս բերել, վեր բարձրացնել, որպեսզի մի քիչ մտածեն վաղվա օրվա մասին, որովհետև չի կարող կառուցվել նյութականի վրա, չի կարող կառուցվել վաղվա օր։ Նյութականը դա ընդամենը միջոց է։ Բայց նաև այսօր մենք մտածում ենք, որ եթե ընտրություններին ովքեր են գնում այսօր, ովքեր որ փող ունեն։ Այո, բայց ինչ դժվար կլիներ, ասենք, նույն այդ փողատերերին, ասենք, հա, ցուցակի առաջի 3 համարներում դնել իսկապես հասարակության կողմ համար ընդունելի անձերի, թող 4-ը 5-ը իրենք լինեին, խնդիր չկա, բայց գոնե առաջի 3 անձերին իրենք առաջադրեին այնպիսի մարդկանց, որոնք լայն հասարակության լայն շերտերի համար ընդունելի անձինք են։ Այսօր ովքեր են ըստ ձեզ այդ մարդիկ, որտեղ մենք տեսնում ենք, որ ընդդիմության անունից այսօր շատերն են խոսում։ Այսօր ընդդիմության անունից խոսում է Վարդան Օսկանյանը, Սերյան Օհանյանը, Ռաֆի Հովանիսյանը, Նիկոլ Փաշինյանը, Էդմոն Մարուկյանը, այսինքն կարող եմ թվարկել էլի շատ անուններ։ Ընդունելի անձերը այն մարդիկ են, որոնք այսքան ժամանակ չեն զբաղվել քաղաքականությամբ։ Դա չի նշանակում, որ նրանք քաղաքականապես տգետ են եղել, բայց այդ առուծախի մեջ նկատված չեն եղել։ Այդպիսի անձինք կան անշուշտ, և մտավորական անձինք, չէ՞ որ մտավորականները ոչ միայն արվեստագետներն են, այլև ասենք նույն տնտեսագետ գիտնականը նույնպես մտավորական է, բան որ դասակարգ չի, կամ իրավաբան գիտնականը։ Այդ կատեգորիայից է պետք փնտրել, գտնել, կան շատ կան մարդիկ, պարկեշտ մարդիկ իրականում, որոնք ընդունելու։ Բայց մենք չենք ճանաչում այդ պարկեշտ մարդկանց, կարծես թե։ Միգուցե ճանաչում ենք, բայց ուշադրություն չենք դարձնում իրենց վրա, քանի որ իրենք, ելեմ ասում, այդ առուծախի մեջ չեն մտնում, և այնքան էլ հետաքրքիր չեն լրատվական միջոցներին, որտեղ իրենց շուտ սկանդալ չկա։ Իսկ մեր լրատվական միջոցները մեծամասամբ շատ լավ գիտենք, որ վազում են անընդհատ սկանդալների հետևից, ինչև սկանդալային հայտարարություն չես անում, հետաքրքրություն չի առաջանում։ Այդ դուք նշեցիք, ես ևս կխնդրեի ձեզ, որ մեկ անգամ ևս շեշտենք այդ պարկեշտության հանգամանքը։ Այսօր, երբ որ մենք տեսնում ենք, թե ինչպիսի մրցապայքար է գնում, ինչպիսի կռիվ է գնում նույն մանդատների համար, հա, պարկեշտություն քաղաքականության մեջ առհասարակ այդ երևույթը հնարավոր է, լավ, այսպես ասենք։ Ոչ, անշուշտ, դրա համար ես շեշտեցի առաջի 3 համարների պարագան։
այստեղ այսպիսի բան կա, ինքնին քաղաքական միջավայրը ամբարո միջավայր է, դա բոլորն են ընդունում եւ դա գաղտնիք չի, եւ այստեղ հենց այդ մաքուր մտավորականները, մշակույթի մարդիկ են հակակշիռն են, որոնք պիտի լինեն այդ ամբարո միջավայրին, իսկ երբ ասենք մշակույթը սկսում է սպասարկել քաղաքականությանը կամ ավելի վատ զբաղվել այդ քաղաքականությամբ, այդ հակակշիռը վերանում է եւ անբարոյականությունը դառնում է անսահման։ Մենք չգիտես ինչի մաքսիմալ քաղաքականացրել ենք, անձնականի մասին է խոսքը, այն պատգամավոր հասկացությունը։ Պատգամավորը դա քաղաքական գործիչ չի, դա ժողովրդի ընտրյալ է առաջին հերթին, դա չմոռանանք, եւ բոլորովին պարտադիր չէ, որ կուսակցությունները առաջադրեն քաղաքական գործիչներ պարլամենտ, պետք է լինեն անշուշտ քաղաքական գործիչներ, որոնք ապահովեն, ասենք, գործընթացները, բայց ընդհանուր մտնոլորտը կառուցելու համար, բարոյական մտնոլորտը կառուցելու համար այդ մտնոլորտը պետք է շահախված լինի տարբեր հատվածներից հասարակության։ Այսուք ասում եք, պատգամավորը դա ժողովրդի ընտրյալն է։ Այսօր, երբ որ մենք նայում ենք մեր նիստերը, տեսնում ենք, թե ովքեր են ազգային ժողովում, ես ինքս ինձ հարց եմ տալիս, արդյոք ես ընտրել եմ այս մարդկանց, եւ արդյոք 2017-ին, որ ես տեսնեմ ազգային ժողովում այն մարդկանց, դա կլինեն այն մարդիկ, ում որ ես ընտրել եմ։ Արդյոք դուք ընտրել եք այդ մարդկանց։ Արդյոք դուք ընտրել եք այդ մարդկանց։ Ոչ, անշուշտ։ Բայց դեպքում ես ժողովուրդը ինչի վրա էլ պետք է հույսը դնի, եթե կներեք, բայց այսօր նույնիսկ այն մտավորականները, որոնք որ կարծես թե ժամանակին մտավորականի խոսքը արժեք ուներ, մարդիկ լսում էին, հետևում էին, որ այսօր էլ կարծես թե այդ խոսքը մի տեսակի արժեքը կորցրել է։ Գիտեք, այստեղ ելքը երևի միակ այն է, որ հայկականության հիման վրա ամբողջ հայությունը միավորվի որոշակի գաղափարների շուրջ, այն է նախ եւ առաջ միասնականություն, եւ երկրորդը ապագայի նկատմամբ պատասխանատվություն, որովհետեւ մենք արդեն հասել ենք անդունդի եզրին, այլևս սխալներ գործելով մենք կհայտնվենք անդունդի մեջ, դա զուտ խոսքեր չեն, իսկապես վտանգավոր իրավիճակում ենք։ Այդ տեսեք, հատկապես ես հենց ձեզ կուզեի հարցը ուղղել, որպես արվեստի ներկայացուցիչ, որպես հենց արվեստի ակունքներում կանգնած մարդ, որը որ նաև քաղաքականապես ակտիվ է։ Այդ մենք միշտ խոսում ենք, ես ամեն դեպս ինչ ինձ հիշում եմ իմ գիտակից կյանքը, որ ես հետևում եմ քաղաքական process-ներին, խոսվում է այն մասին, որ այ պետք է միասնականություն, պարտադիր հիշում եմ, որ պետք է ցիտենք Չարենցին, բայց ես մինչև օրս չեմ կարողացել հասկանալ լավ, ինչպես պետք է անենք այդ միասնականությունը, եթե մենք բոլորս ուզում ենք եկեք ինձ միացեք, ես ահա կանգնած եմ, եկեք ինձ, այդտես բոլորն են դաշտում։ Դա խնդիրը այսպես պետք է լուծվի, բոլորը պետք է հասկանան, ով որ իսկապես այդպես է, պետք է հասկանան, եթե դու կայացած մարդ ես, քեզ ոչ մի վտանգ չի սպառնում, եթե դու համագործակցում ես նույնքան կայացած մարդու հետ, այսինքն նույնպես նույնքան կայացած մարդը քեզ երբեք չի սպառնում, եթե դու ինքդ կայացած ես, այն մարդիկ, որոնք վերմակը իրենց վրա են ձգում, իրենք ուղղակի կայացած մարդիկ չեն, դա միանշանակ է, որովհետև եթե ես վստահ եմ, որ ես կայացած մարդ եմ, ինձ ոչ մի վտանգ չի սպառնում մրցակցության տեսանկյունից, ես իմ տեղ ունեմ, դիմացինը իր տեղ ունի, ի՞նչ խնդիր կա։ Կան բացահայտ գաղափարներ, որոնք ոչ մեկը չի ժխտում, ոչ մեկը չի ժխտում, նույնիսկ չի փորձում ժխտել, դե եկեք այդ ասենք 3 կետ վերցնենք, որը ընդունելի են բոլորի համար, այդ 3 կետի շուրջ միավորվեք, անձերը ի՞նչ կապ ունեն, ի՞նչ կապ ունեն անձերը, եթե այդ անձը, տվյալ անձը պատրաստ, ով ուզում ա լինի, եթե ինքը պատրաստ է իրագործել այդ 3 կետը,
դրոշակը ձեռքդ եւ առաջ։ Շուտով սկսելու է քարոզարշավը, եւ մենք գիտենք, որ մեր աստղերը, մեր երկիչները, մեր արտիստները եւս անմասն չեր մնում այդ քարոզարշավից։ Տարիներ շարունակ մենք հիշում ենք, որ այս կամ այն ճամբարում հայտնվում են երկիչներ, գրվում են այն ճամբարում հազվագյուտ, բայց դա չէ, դեպքեր կան, ես հիշում եմ Ռաֆի Հովանեսյանի դեպքը, երբ որ հիշում եմ նաեւ դաշնակցության դեպքը, երբ որ դիմության դաշտում էին նրանք, հիշում եմ, դե հա, իշխանությունը ավելի շատ ռեսուրս ունի, այսպես ասենք, օգտագործելու։ Երբևիցե ձեզ որպես ի վերջո հայկական ռոքի ակունքներում կանգնած մարդ, երբևիցե ձեզ առաջարկ եղել է գալ հիմն գրել քարոզարշավի համար, լինել այս կամ այն թիմում? Հիմն չեմ գրել երբեք, առաջարկել չի եղել։ Միակ բանը, որ արել ենք խմբով, դա մեր ինիցիատիվան էր, դա հրավեր չէր Ռաֆի Հովանեսյանի նախագահական ընտրությունների ժամանակ, մենք հորարական ելույթ ունեցանք օպերայի հրապարակում, Ազատության հրապարակում։ Ընդհանրապես կարծում եք, որ այս առումով արտիստները, մտավորականները պետք է ակտիվ մասնակցություն ունենան եւ ինչու՞ չէ նաեւ կողմնորոշել մարդկանց։ Եթե այնպես ինչպես մենք, այսինքն ոչ թե մեզ զանգել են, ասել են, այսքան փող կտանք, եկեք նվագեք, այլ հոժարական քայլ է դա, այսինքն քաղաքացիական քայլ է եւ նախաձեռնություն, դա մի բան է, երբ որ քեզ փող են առաջարկում, հա, ուզում եք սատանայի համար նվագել, ինչ ա եղել։ Բայց դա իհարկե անընդունելի է, ես ուղղակի ասում եմ այն դիրքորոշումը, որը ունեն արտիստները, եւ իրենք քիթը շատ զգոն է իրենց, իրենք միշտ հաղթող կողմի կողմից են ելույթ ունենում, ապագա հաղթողի։ Իրենց արդարացումների մեջ էլ հետևյալ միտքն է, բա ես արտիստ եմ, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, իմ աշխատանքը, ես վճարվում եմ իմ աշխատանքի համար, արտիստն է պետք է ինչ-որ ձև ստանա այդ իվերչո աշխատանքներն էլ են ստանում իրենց աշխատանքի համար, եւ ված չեն ստանում։ Լավ, պատասխանեցի։ Այդ բարոյականության մասին հասանք, Հայաստանում պետք է փոխել ապրելակերպը, բարոյականությունը, դուք եք ասել ի դեպ նորից, եւ օրենքները ամենտեղ էլ նույնն են, օրենքները կատարման կամ չկատարման միջավայրն է պետք փոխել։ Ով պիտի փոխի? Յուրաքանչյուրս։ Ինչպես, օրինակ դուք ձեր ձևով, ինչպես եք հատկապես տեսեք, հա, երբ որ այսօր շատ արորիա կյանքից է սկսում, երբ որ շատ են խոսում, որ այսօր մեր հասարակության թե կրթական ցենզն է ընկել, թե ամեն ինչը, գիտեք, ընտանիքը հո չի փոխվել, ընտանիքը փոխվել է մասամբ, բայց հիմնականում մենք ունենք տրադիցիոն ընտանիք, որը հիմքն է հասարակության։ Ավելի շատ ուշադրություն է պետք դարձնել ընտանիքներին։ Այսինքն, եթե սոցիալապես քիչ թե շատ ապահովված լինեն ընտանիքները, այսինքն դա արդեն սոցիալական հարց է, ավելի շատ կարողանան ուշադրություն դարձնել երեխաների կրթությանը, որը ամենակարևորն է, դա ապագան է, հարաբերությունները ընտանիքի ներսում կլինեն ավելի հանդարտ, ավելի ոչ կոնֆլիկտային, եւ մի շարք բաներ, եւ նաեւ անձնապես ամեն մեկս ենք պատասխանատու դրա համար, այսինքն առավոտյան որ վերենք ենում, մեր ամեն քայլը պետք է լինի, այսինքն դու ունես մի ողնաշար, հա, որ եթե կրացնում ես, արդեն դու չես, կամ թեքում ես աչք, կամ թեքում ես ձախ, եթե դու շարժվում ես քո սկզբունքների, եթե դու սկզբունքներ ունես եւ հետեւում ես դրանց, դա պիտի փոխի միջավայրը, եթե դու տեսնում ես անարդարություն փողոցում, հենց փողոցում, եւ չես մտա միջամտում, այլ կողքով անցնում ես անտարբեր, դրանից է սկսվում այն մտնոլորտը, միջավայրը, որում մենք ապրում ենք այսօր։
Քանի որ քաղաքականությունը մեր կյանքում շատ է ու դեռ այդ մասին էլ խոսելու ենք։ Լավ կյանքի չէ։ Դա համար ես առաջարկում եմ խոսենք ավելի լավ բանի մասին, խոսքը երաժշտության մասին է, ձեր երաժշտության մասին, 80-ականներից դուք ակտիվ գործունեություն եք ծավալում, հիմա առհասարակ կարծես թե ավելի շատ ակումբային ժանրում եք հայտնվել, դու այդպես էլ սկսել եք իհարկե, ինչ է անում հիմա ոստան հայոց հայտնի ռոմենքը։ Ճիշտն ասած, մի նախագիծ ենք ներկայացրել մշակույթի նախարարություն, ՓԱԹԵՏ, դա ամբողջ տարվա կտրվածքով շրջաններում շրջագայությունների վերաբերյալ, որովհետև համարում ենք, որ Երևան քաղաքը գերհագեցած է որակյալ և անորակ մշակույթով։ Դե դա էլ է, կարծես թե բոլոր դեպքերում բոլոր տեսակի, բոլոր տեսակի բոլոր ամբողջ սպեկտրը ներկայացված է և գերհագեցած է Երևանը, և շատ մոռացված են մեր ռեգիոնները, մարզերը, հատկապես գյուղերը, մարզ կենտրոնները դեռ ինչ որ ձևով մենք ԽՍՀՄ տարիներին ահռելի համակարգ է ստեղծվել մշակույթի տների եւ այլն եւ այլն եւ այլն, եւ դա մեռած վիճակում է, այդ պոտենցիալը պետք է օգտագործել։ Լսում են ռոք երաժշտություն։ Լսում են։ Այսինքն այսօր հենց նույն մարզերում հատկապես ուզում եք գնաք։ Դե եթե ծնվում են մարզերում ռոք խմբեր, ուրեմն պահանջարկը կա։ Ուրեմն պահանջարկը կա։ Ես հիշում եմ նաև ձեր նավարկության, այսպես ասենք, տարիները, այդ դրանով ավարտվեցին։ Դե ցանկություններ կան, բայց այդ ոլորտները բոլորը երկրի նման են, էլի, ինչպիսի վիճակում երկիրն է, այդպիսի վիճակում էլ պրոյեկտներն են։ Ուրեմն խարիսխը մի օր հավաքել եւ առաջ գնալ։ Շատ շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Ոստան Հայոց խմբի, ռոք խմբի հիմնադիրներից մեկի, Արեգ Նազարյանի հետ։ Շարունակենք ծրագիրը։